Այս նկարում Գարիկ Գալեյանն է, 44 սյուրյա պատերազմին զոհված Մխիթար Գալեյանի հայրը, ում օրեր առաջ կալանավորել են թմրամիջոց իրացնելու մեղադրանքով։ Նկարն արվել է 2020 թվականին, երբ Գալեյանը Հադրութում անոթաչուի հարվածից գլխի շրջանում վիրավորում էր ստացել և տեղափոխվել Ստեփանակերտ, Գորիս, ապա Երևանի բժշկական կենտրոններից մեկը։ Նա ոչինչ չէր խնայում, իմ կյանքը նույնիսկ ասում էր թող Աստված վերցնի, բայց իմ որդու կյանքը խնայի։ Այդպես մենք պատրաստվեցինք, այսինքն պատրաստեցի իր իրերը, անգամ նույնիսկ խնդրեցի, որ ինձ էլ իր հետ վերցնի, միգուցե այնտեղ ինչ-որ մի բանի պետք լինեմ, սնունդ և այլն, սակայն ասեց, ոչ, դու էստեղ ես պետք, ես չգիտեմ ինչ կլինի, դու տանն ես պետք։ Բեկորներ գլխում, ինֆարկտ, սրտի ստենդավորում։ Ըստ օրենքի Գալյանին առողջական այս վիճակում կալանքի տակ պահելու իրավունք չկա, բայց դա չի խոչընդոտել իրավապահներին։ Գալյանի պաշտպանն ասում է, պաշտպանյալի կալանավորումը ունի միայն մեկ նպատակ՝ փախարակել Գալյաններին։ Սա խոսում է այն մասին, որ այս ամբողջ գործընթացի միակ նպատակը Գարի Գալյանի վարկաբերն է, որդիների կանչ հասարակական կազմակերպությունը արատավորելն է և նրանց կողմից իրականացվող արդարացի պայքարը նսեմացնելը։ Գարիկ Գալեյանի կինը Աստղ Գալեյանը պատմում է, թե ինչպես է վիրավորում ստացել իր ամուսինն ու ինչ հրաշքով է փրկվել։ Հենց այդ պահին, երբ որ մտնում է արդեն բլինդաժ, Կամիկաձեն մտնում է, հենց այդպես մտնում է այդ բլինդաժի մեջ ու տրաքում է։ Չգիտեմ, աննկարագրելի բաներ էր, որ ցավ էի զգում, որ ինքը պատմում էր այդ ամենը, որ օդում ձերք, ոտք, ասում է, չգիտեմ, ասում է, այդ ամեն ինչը չգիտեմ, ես անգամ ասում եք ֆիլմերում չեմ տեսել այդ բանը։ Իրան էլ այդ ալիքը բարձրացնում է վերև ու խփում է գետնին, արդեն ասում է, որ անցնում է մի որոշ ժամանակ, ես ուշքի եմ գալիս, զգում եմ, որ ամբողջ գլուխս տաքացած է, զգում եմ, որ դեմքովս արյուն է հոսում։ Գարիկ Գալեյանը Երևան գալու ճանապարհին ստել է կնոջն ու ասել, որ վիրավորները տեղափոխում։ Ավելի ուշ կինն իմացել է, որ ամուսինն անձամբ է վիրավոր, բայց տիկին Աստղն ուժեղ է եղել հանուն Մխիթարի, իր որդու։ Մի քանի օր որդուս լուր չեն ունեցել, կապի դուրս գալ ևս չի ստացվել։ Ամսի 1-ին, 2-ին լուր չունեցանք բացարձակապես։ Հա, Մխիթարից 2-ի գիշեր արդեն ժամը 12-ն էր։ Այդպես Գարիկի ձեռքին զանգ տվեցին ոստիկանությունից ու այդպես մի անգամից լուրը հայտնեցին, որ ձեր տղան զոհվել է, ոնց դաժանաբար կային, այդպես էլ ոնց որ շարունակվում է իրանց։ Դե մենք, չեմ ուզում ասեմ ինչ կատարվեց, ամենավատը կատարվեց, մենք այդպես Գարիկի հետ իրաբուժումը կիսատ թողնելով եկանք տուն ու Գարիկը անցավ արդեն Մխիթարին որոնման գործին։ Կյանքն ու առողջությունը վտանգեց հանուն հայրենիքի, որդուն նվիրեց հայրենիքին, իսկ հիմա կալանավորված է, բայց սա Գալեյաններին չի հուսահատեցնում։ Պետք է պայքարենք մեր հայրենիքի համար, մեր Արցախի համար, ասում է Աստղ Գալեյանն ու ավելացնում, վաղն արդեն ուշ կլինի։ Իսկ հիմա Գալեյաններն ունեն մեկ սփոփանք, փոքրիկ Մխիթարը։ Նա ևս կարոտում է հայրիկին, բայց չի դադարում ժպտալ ու ծնողներին ուժ տալ։ Սեդա Մակարյան, Էդիկ Մալաքյան, ABC Media։